Զախարու համար մեկն է, որ ի ծնե չէր խոսում եւ չէր լսում եւ
նրա վրա եւ շշտին։ Եվ Հիսուս այս մարդուն ամբողջից առանձնացնում է մի կողմ մեկանուն, հետո մատները դնում է նրա ականջների մեջ, այդտեղ թրկում է եւ լեզվից բռնելով նայում է երկինք։ Նայում է երկինք եւ հոգոց անելով, առաջելով եբրայերեն լեզվով արտաբերում է եւ փաթաբար որոշանակում է բացվի։ Եվ նրա լեզվությունը բացվում է եւ լեզվի կապակցներն են դնում։ Մենք գիտենք, որ Հիսուս սովորաբար ուշում է ձեռք դնելով կամ պարզապես խոսքով ասելով, խոսքով հրամայելով։ Նույնիսկ այն ժամանակ այդպիսի երկու դեպք է եղել, երբ հիվանդը երբոր չի եղել։ Այդպես եղավ հայրապետի ծառայի բժշկության առաջին, երբ հայրապետին ասաց գնա, որ ծառան բժշկված է։ Այդպես եղավ նաև քանանցի կնոջ բուժման առաջին, երբ այդ կնոջն ասաց գնա, բաղջիկն այլևս բուժված է։ Եվ մի դեպք է եղել, երբ արյունահոսության տարածող կինը բուժվել է նրանց կեսով սպելով։ Մնացյալ բոլոր դեպքերում Հիսուս պարզապես բուժել է ձեռնարկությամբ, ձեռք դնելով եւ պարզ խոսքով ասելով։ Բայց այս բժշկության մեջ հիշատակվում են այնպիսի գործողություններ եւ այնպիսի տարօրինակ հանգամանքներ, որոնք մտածել են տալիս, որ Հիսուս ցանկացել է բժշկական կամ վիրաբուժական ինչ-որ գործողություններ կատարել, որոնք մի կողմից կարող են կերծել հրաշքի նշանակությունը եւ մյուս կողմից կարող են ենթարկվել անօգուտ ձևակերպումների մեղադրանքների։ Ավետարաններում ընդամենը 3-4 անգամ է, որ այսպիսի բժշկություններ է կատարում Հիսուս։ Միտեղ հիշում ենք գրի աշխիրը բացելու համար երբ թուքը շաղախելով ցավ է պատրաստում եւ դնում է գույրի աչքերին։ Մնացյալ բոլոր դեպքերում նա միշտ բուժում է խոսքով եւ ձեռք դնելով։ Մենք գիտենք, որ թուքը, մարդու թուքը օգտակարություն չունի խլությունը բուժելու համար, բոլորի բուժելու համար։ Մատները, ականջները մտցնելը ոչ թե օգուտ, այլ ավելի շատ վնաս կարող է։ Լեզուն բռնելով համրերի ուժերու ձևը դեռևս ճանաչված չէ, հայտնի չէ։ Ուրեմն Քրիստոս այս գործողություններով, այս արարքներով իր աշակերտներին նաև մեզ միշտ սովորեցնում է, որ հիվանդությունները տարբեր են, կամ հիվանդությունների ընդհանուր առումով բժիշկները սա շատ լավ գիտեն, բայց հիվանդները տարբեր են, նույն տարապով, նույն հիվանդության տարապով տարբեր հիվանդների հանդեպ պետք է ունենալ եւ ցուցաբերել առանձնահատուկ ուղղություն։ Այդպես է նաեւ դեհորայքի ազատությունը, որովհետեւ մարդիկ տարբեր են իրենց ֆիզիկական, մտավոր, հոգեբանական հատկություններով եւ կարողություններով։ Պետք է որ ինչ որ մեկի հետ առանձնանալ, պետք է որ նրա հանդեպ ինչ որ վերաբերվում ցույց տա, նրա հետ առանձին մնալ, շփվել, առանձնատիպ գործողություններ կատարել։ Մերս այս սովորեց։ Եվ միշտ չէ, որ մարդիկ ամեն ինչ հասկանում են խոսքից եւ առաջին խոսքից։ Մերը ասում է, որ միշտ խոսքով չէ, պետք է գործողություններ կատարել։ Այդպես նա անընդհատ սովորեցնում էր խոնարհության մասին, հիշում ենք լեռան քարոզի մեջ, 9 երանգների մեջ խոնարհության մասին այդքան սովորեցրեց, բայց ի վերջո իր աշակերտներին նա խոնարհության դասը տվեց, նրանց ոտքերը լվացնում։ Հատկանշական մի բան, բժշկության ժամանակ Հիսուս եբրայերեն լեզվով արտաբերում է եւ փաթաբարը, որ արամերեն թարգմանությամբ նշանակում է բացվի։ Արամերենը ասորերենի մի բառն է, խոսակցական լեզու, իսկ եբրայերենը իրենց տիսական կրոնական լեզուն է, այսինքն սակոսները, թերցումները, երկեցողությունները, ամեն ինչ կատարվում է եբրայերենով, իսկ քարոզները, մարդկանց հետ շփումները նշանակ արամերենով, ինչպես մեզ մոտ գրաբարը մեր եկեղեցական տեսական լեզու։
Եբրայերեն ընտրես եբրայերեն լեզուն ցույց տալով ծորեսելով որ լեզուներ կան որոնք մաքրում որոնք սուրբ այս լեզվով որ մենք խոսում ենք հա այս լեզվով որ մենք խոսում ենք այս լեզվով մարդիկ նաև հայոյում են մարդիկ բամբասում են չարախոսում են մարդիկ բողոքում են տրտնջում են իսկ գրաբանով ոչ կարող գրաբանով ելնել Մենք հաճախ ենք լսում եւ ազդակներ ստանում գրաբան լեզվի գործածականության սխալականության մասին, որի պես գրաբան լեզուն անհասկանալի է, պետք է նաեւ ցես հասկանալի լինի եւ այլն, բայց գրաբան լեզուն խորություն ու խորություն ունի։ Մեր հասարամյակների լեզուն է, սանդոյի լեզուն է, նարեկացու լեզուն է, Մեսրոպ Մաշկոցի եւ Սահակ Պարթևի լեզուն է։ Դրա հետ միաժամանակ նաև որոշ հավատացյալներ վկայում են, որ գրաբարով աղոթքի ժամանակ խոսքը ցանշուշ հասկանալով աղոթքի մասին։ Գրաբարով աղոթքի ժամանակ իրենք ուզում են յուրահատուկ վեհություն, մաքրություն, զորություն։ Գրաբար լեզվի մեջ ուզում են օգնություն։ Ուրեմն մենք պետք է կարողանան լսել եւ սովորել նաեւ մեր ձեսի լեզու, մեր եկեղեցու լեզու։ Ինչպես որ հայր մեր ձեզ գրաբար լեզվով ապրում եւ ուսանում, այնպես էլ հնարավոր է, որ մենք եկեղեցական ձեզը հասկանանք այնքանով, որքանով անհրաժեշտ է մեր հաղորդակցությունը Աստծո հետ։ Երբեք չեմ ասում շարականների կամ բարձ դարձվածների դիրապետելով բարձ քարոզները եւ բարձ աղոթները նույնիսկ ժամերության աղոթները հասկանալու։ Մի հետաքրքիր պատմություն կա 325 թվականի Նիկիայի երկրաժողովի ժամանակ ներկայ է նաեւ Կոստանդիանոս մեծ պայծառ։ Սայն ժամանակաշրջան է, որ քրիստոնեությունը աճում է, տարածվում է, բայց հեթանոսությունը դեռևս չէ փորձել իրեն։ Երբ որ հեթանոսության ներկայացուցիչները լսում են, որ այստեղ հավաքվելու են ընդհանրական եկեղեցու մեծագույն դեմքերը, Կոստանդիանոս մեծին առաջարկում են, որ իրենցից մեկական ներկայացուցիչ հանդիպեն եւ բանավիճեն։ Եվ եթե հոգեորականները կարողանան պատասխանել իրենց հարցերին, իրենք համաձայն են կընդունեն իրենց Եթե ոչ, այսինքն ասում են, որ այդ ժամանակ պիտի տեսնես եւ պիտի համոզվես, թե որքան թույլ եւ դժվար ուղղություն է գրել քրիստոնեությունը։ Երբ որ հնարավոր է լինում հոգեորականների մեջ մի օր պիտի դուրս գա Հեթանոս փիլիսոփայի հարցերին պատասխանելու համար, մի եպիսկոպոս կա հալածանքներից մազապուրծ եղած վնասվածներով կապ ոտքը չուներ եւ մի աչք համած ասում է ես կարող եմ ես ուզում եմ մարդիկ նարմալ ժողովականները զարմանում են թե այս մարդը ինչպես պիտի կարողանա պատասխանել այդ հարցերին բայց հրաշագործ սրբի համբավուն է հավատացյալ հավախոր հավատացյալ մարդ է եւ երբ կայանում է այդ հանդիպումը այս եպիսկոպոսը մի ոտքի վրա հասիկ մանգնելով ճոճվելով մի աչքով նայում է այդ փիլիսոփայի երկու աչքերի մեջ եւ ասում է. Եղբայր, Աստված քեզ այնպես շատ սիրեց, որ իր միածին որդուն աշխարհ ուղարկեց։ Նա ծնվեց Սուրբ Մարիամից, հրաշքներ գործեց, քարոզեց, Աստծո ճանապարհները սովորեցրեց, հետո մեռավ, խաչվեց, Եվ երրորդ օրը հարություն առավ եւ հետո համբարձվեց երկինք։ Չես համարում։ Այս հեթանոս փիլիսոփան միանգամից պատասխանում է հավատքին։ Քրտժություն է սկսվում ողոքի առաջ բարձրանում եւ սկսում է նրան նեղադրել, թե ինչպես այդ բարձ խոսքերից այդպես արագ ու համաձայնվեցին։
շատ կարևոր է ոչ միայն խոսքը, ոչ միայն աստծո խոսքը, այլ նաև այն, թե դա ինչպես է ասում եւ ամենակարևորը ով է ասում եւ ինչ հետնամությամբ է ասում։ Այս մարդը իր մեջ գրելով աստվածային այն ամբողջ զովությունը, էներգիան, ուժը կարողանում է իր տկար, իր մանական տկարություններով, իր վատ կեցվածքով, բայց սիրո հայացքով, թեկուզ մեկ աչքով, մեկ նախադասությամբ պարում ամեն ինչ։ Այն աստիճան, որ մարդը մեկ վայրկյանի մեջ, երկու վայրկյանի մեջ կարող միանգամից փոխվել եւ դարձել։ Ուրեմն ամբողջ կյանքում տարապած այս մարդը, այս ուլու համար մարդը, մեկ անընդհատ ուժում է եւ այնպես, որ թվում է ոչինչ չի եղել։ Մարդը անկախ իր կյանքից, ամբողջ կյանքի ընթացքում դժբախտացրել է, ցավացրել է իր բարեկամներին եւ հարազատներին։ Եվ ուշքում է, սա է իսկական հրաշքը, սա է ամենաիսկական տոնը, որի դիմաց Քրիստոս ընդամենը փոխվում է լռել, չբարձրաձայնել, չտարածել։ Աստված այսպես է գործում, որովհետեւ գործելու դրդապատճառը ոչ թե փառքն է, ոչ թե պատիվն է, ոչ թե անունն է, այլ իրենը չպզրող սերը։ Մենք որպես սիրով հոր, որդեգի զավակներ, որդեգի ձեր, մենք պիտի աստուց վերցնեն, ժառանգեք այդ հատկությունները, որովհետև Քրիստոս դրա մասին էլ է պատգամ տալիս, ասելով կատարյալ եղեք դուք, ինչպես ձեր երկնամուր հայրը կատարի։ Բայց մեր այսօրվա կյանքի մեջ անընդհատ ուրեցող աճում են, շատանում է այն աղմուկը, մեղքերի, կրքերի, գայթակղությունների աղմուկը, որոնք փակում են մեր աղմուկները, խլացում են, որովհետև խոսքը կախված է լսողությունից, ինչ որ լսում ենք, հա, դա մեր շուտերով, դա մեր մտքով, մեր վերանով վերարտադրվում է, այդպես է նաև խնդիրը խուլերի և համրերի։ Ուրեմն, մանավանդ, որ առաջիկա շաբաթը պահոց շաբաթ է, մենք պատրաստվում ենք Խաչվերացի տոնին, մեր եկեղեցու մեծագույն տաղավար տոնին, ուստի այս շաբաթը, պահոց շաբաթը լավագույն հնարավորություն է մտածելու, խորելու, խորհրդածելու մեր վիճակի մասին, մեր նկարագրության մասին, մեր բովանդակության մասին, որպեսի օրեցօր ահագնացող, օրեցօր սաստացող կրքերի, մեղքերի դեմ կարողանա փակել մեր հոգևոր ականջները։ Աստված մեզ հետ միշտ խոսում է, կենդանիների միջոցով, բնության միջոցով, մարդկանց միջոցով, հոգևոր ականջների միջոցով, բայց այդ աղմուկը այնքան շատ է, այնքան խլացնող է, որ մենք հաճախ չենք կարողանում ընկալել այնպիսի նոր հրամանները, այնպիսի նոր հանչերը, որոնք Աստված մեզ ուղարկում է։ Թող Աստված զորացնի մեզ, որպես բարի կենդանի տոնը ուրախությամբ կատարելով մոտ գործենք մեկ շաբաթյա ահոց ընթաց, երի վերջով
եւ ի ձեզ բարեգործություն եւ ի բարս հանդերձյալ կենաց Ես հավիտյանս հավիտենից ամեն։